Սպասվող լրահոս իրադարձություններ, որ դեռ տեղի չեն ունեցել։ Armenpress-ի խմբագրությունից ներկայացնում է գործակալության թղթակից Աննա Գզիրյանը։ Բարև ձեզ, Armenpress պետական լրատվական գործակալությունը լրատվական ռադիոյի եթերում ներկայացնում այն ամեն ինչի մասին կկարդաք, կլսեք ու կտեսնեք այսօր վալրահոսում։ Այսօր մարտի 8-ն է, կանանց եւ գեղեցկության տոնը, ըստ օրենքի այն համարվում է ոչ աշխատանքային օր։ Այդ օրը գեղեցիկ սեռի ներկայացուցիչները ավանդույթի համաձայն տղամարդկանց կողմից հատուկ ուշադրության են արժանանում, ստանալով ծաղիկներ եւ նվերներ։ Հարկ է սակայն նշել, որ կանանց օրը տոնվել է այլ նշանակությամբ։ Մարտի 8-ը տոնվել է հեղափոխական կանանց փառաբանելու նպատակ։ Կանանց, ովքեր պայքարում էին իրենց իրավունքների համար։ Առաջին անգամ կանանց միջազգային օրը կազմակերպված տոնվել է 1911 թվականին Գերմանիայում, Ավստրիայում, Շվեյցարիայում եւ Դանիայում։ Ժամանակի ընթացքում տոնի քաղաքական մասը մոռացվել է եւ մնացել է միայն անհրաժեշտությունը՝ գարնանպատվել կանանց իրենց գեղեցկության, քնքշության եւ անսահման սիրելու ունակության համար։ Հայաստանում կանանց օրը տոնվում է 2 անգամ, առաջինը մարտի 8-ն է, կանանց միջազգային օրը, իսկ երկրորդն ապրիլի 7-ը մայրության օրը, որը Սուրբ Մարիամ Աստվածածնի Ավետման տոնն է։ Մինչև ապրիլի 7-ն ընկած ժամանակահատվածն ընդունված է համարել կանանց միամսյակ։ Մարտի 8-ին, ինչպես աշխարհի շատ երկրներում, այնպես էլ Հայաստանում բազմաթիվ միջոցառումներ են կազմակերպվում, չխախտելով վերջին տարիներին ձևավորված բարի ավանդույթը։ Երևանի քաղաքապետարանը մարտի 8-ի արդիվ հաճելի անակնկալներ է նախապատրաստել մայրաքաղաքի կանանց աղջիկների եւ այդ օրը Երևանում գտնվող Իքական սեռի զբոսաշրջիկների համար։ Անակնկալները կմեկնարկեն Զվարթնոց օդանավականից, որտեղ վաղ առավոտից ժամանող բոլոր կանանց եւ աղջիկներին նվիրելու են ծաղիկներ եւ շնորհավորական բացիկներ։ Ժամը 12:00-ից մինչև 18:00 մայրաքաղաքի փոքր կենտրոնի հատվածներում, մասնավորապես Հյուսիսային Պողոտայում, Ավետիք Իսահակյանի եւ Արամ Խաչատրյանի արձանների հարակից տարածքներում եւս սպասվում են հաճելի անակնկալներ, այդ թվում նաեւ երաժշտական կատարումների տեսքով։ Օրվա ընթացքում անակնկալ ֆլեշմոբեր են սպասվում նաեւ Երևանի մետրոպոլիտենում երթևեկող կանանց ու աղջիկներին, իսկ էքստրեմալ զգացողությունների սիրահար կանայք եւ աղջիկները ժամը 17:00-ից մինչև 19:00 կարող են այցելել Ազատության հրապարակ։ Օրվա խորհրդի համահունչ միջոցառումներ կանցկացվեն նաև մայրաքաղաքի բոլոր վարչական շրջաններում։ Երևանում կանցկացվի Գյուղմթերքի Կին Հերոս 2017 ազգային մրցանակաբաշխության արարողությունը։ Մրցանակաբաշխությունն ուղղված է գյուղատնտեսական արտադրության ու պարենային անվտանգության ոլորտում կանանց դերի ընդգծմանը, տոնելով կանանց միջազգային օրը։ Միջոցառմանը կմասնակցեն նախարարությունների, միջազգային եւ տեղական գազմագերպությունների, տարածաշրջանային եւ տեղական իշխանությունների, գյուղատնտեսական կոոպերատիվների ներկայացուցիչներ։ Ողջունի խոսքով հանդես կգան գյուղատնտեսության նախարար Իգնատի Առաքելյանը եւ Օքսֆամի հայաստանյան գրասենյակի տնօրեն Մարգարիտա Հակոբյանը։ Կոմիտաս Թանգարան ինստիտուտում կանանց միջազգային տոնի կապակցությամբ տեղի կունենա հերթական կրթական ծրագիրը, որը կրում է Գովերքեր խորագիրը։ Ծրագրի ընթացքում կսովորեն Կոմիտասի ազգագրական ժողովածուներից քնարական ժանրի անծանոթ նմուշներ, որոնք գովերքում են կնոջը, այլաբանորեն գովաբանելով նրա գեղեցկությունը։ Չնայած օրը տոնական է եւ ոչ աշխատանքային, սակայն նախագահ Սերժ Սարգսյանը պաշտոնական այցով Ֆրանսիայի Հանրապետությունում է։ Այցի շրջանակում նախատեսված են հանդիպումներ Հայաստանի նախագահի եւ Ֆրանսիայի բարձրագույն ղեկավարության միջեւ։ Հայ-ֆրանսիական բարձր մակարդակի բանակցությունների արդյունքներով կստորագրվեն երկկողմ հարաբերությունների ամրապնդման ու փոխգործակցության խորացման ուղղված մի շարք փաստաթղթեր։ Փարիզում նախատեսված են Հանրապետության նախագահի հանդիպումները Ֆրանսիայի գործարաշրջանակների, Եվրոպայի հայկական համայնքների ներկայացուցիչների հետ։ Նախագահ Սարգսյանը կայցելի նաեւ Լիոն, հանդիպում կունենա Լիոնի քաղաքի պետ Ժերար Կոլումբի հետ։ Այս եւ այլ թեմաների մասին կարող եք մանրամասն ընթերցել armenpress.am կայքեջում եւ լսել լրատվական ռադիոյի եթերում, հետեւեք մեզ Twitter-ում եւ Facebook-ում։ Դուք լսեցիք Սպասվող լրահոսը, իրադարձություններից առաջ ընկնելով ներկայացրեց armenpress լրատվական գործակալության թղթակից Աննա Գզիրյանը։ Armenpress, իրադարձությունից քայլ առաջ 1918 թվականից։